Մեծ արգո ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, վենդիմության թիրախում բնական է, որ պետք է լիներ սահմանադրական դատարանի սահմանազատման կանոնակարգը։ Հիմա տարածված տպավորությունը, որ վենդիմությունն ուզում է, որ Հայաստանի Հանրապետությունը սահմաններ չունենա։ Իհարկե, դա շատ հիանալի երազանք է, ըստ էության ունենանք անծայրած իր երկիր, ծովիսով Հայաստան եւ այլն, բայց ես ուզում եմ հիշեցնեմ, որ դուք ազգային ժողովի падգամավորներ եք Հայաստանի Հանրապետությունում, հիմա 2024 թիվն է, կոնկրետ աշխարհակահաղական զարգացումներ գոյություն ունեն, պետություններն ունեն սահմաններ, միջազգային իրավունք կա առհասարակ, սենց բաներ կան, էլ, երբ որ գալիս եք խոսում եք, ելեք նրանից, որ դուք ազգային ժողովի падգամավոր եք Հայաստանի Հանրապետության, այդ Հայաստանի Հանրապետության պահը շատ կարևոր է, որ ֆիքսեք, որ երկրի ազգային ժողովի падգամավոր եք։ Սահմանադրական դատարանն արձանագրել է, որ սահմանազատման կանոնակարգը համապատասխանում է սահմանադրությանը։ Ինչն իր հերթին նշանակում է, որ մեր սահմանադրության մեջ չկա կետ, որով մենք տարածքային պահանջներ ունենք որևէ երկրի նկատմամբ, այլ երկրների նկատմամբ։ Սահմանազատումը ամենակարևոր գործընթացն է այսօր Հայաստանի Հանրապետությունում խաղաղության և անվտանգություն հաստատելու ճանապարհին։ Եվ դուք իրանցից սկսած կռիվ եք տալիս սահմանազատման գործընթացի դեմ։ Ինչու՞, իմաստը ո՞րն է։ Շատ տրամաբանական է ամեն ինչ, եթե գնանք հետ վերջին իրադարձություններով, իրանցում ամեն բան արեցիք, որ պրոբլեմ ստեղծվի, լարվածություն լինի, հիմա էլ փորձում եք Հայաստանը թողնել մի իրավիճակում, երբ որ անվտանգային ռիսկերը շատ մեծ են, որովհետև պարզ է, որ չկա սահման, անվտանգային ռիսկերը մեծ են, եւ մեր սահմանապահ ժողովուրդը, ինչպես որ դուք ձեր ելույթում ասում եք, շատ լավ գիտակցում է սահմանազատման կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Սա դուք իմացեք, ուղղակի էլ երևի չգիտեք։ Դուք ամեն բան ուզում եք անեք, որ Հայաստանը չդառնա հստակ սահմաններով պետություն, որովհետեւ հստակ սահմաններով պետությունը ձեր տերերին պետք չի, ձեր տերերին պետքա, որ Հայաստանը լինի հենակետ։ Դուք էլ այդտեղ լինեք օրապահ երևի։ Ու ձեր դեպքում օրապահ չէ, դնևալնի, ասել ավելի ճիշտ կլինի։ Այսինքն մենք պետք է հասկանանք, ինչից ենք խոսում, եւ մենք հասկանանք, թե ընդդիմության նարատիվները որտեղից են գալիս, ուր են գնում եւ ինչ նպատակ են հետապնդում։ Եվ սիրելի քաղաքացիներ, ես վստահ եմ, որ ուրեմն սահմանազատման կանոնակարգը կգա ազգային ժողով, եւ մենք վստահ հայլերով առաջ կշարժվենք խաղաղության ճանապարհով։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ելույթները ավարտվեցին, կհանդիպենք վաղը, որ